Պարոն Մուրադյան, Արցախից ինձ բաժին հասածը սա է, որը մարտունուցա։ Ես սա ուզում եմ նվիրել ձեզ։ Ես համոզված եմ, որ այս խնձորի ծառը բավականին երկար ժամանակ տեսել է արցախցու երջանիկ դեմքը, տեսել է արցախցու տոկուն հայացքը, տեսել է ձերքեր, որոնք չեն դադարել աշխատել, հա։ Ինձ սա է մնացել, ու մնացել են բոլոր նրանք, ովքեր որ հոգով են զգում Արցախը, ու մնաց ինձ արցախցին Արցախից։ Ես սա ուզում եմ փոխանցել ձեզ։ Շնորհակալ եմ։ Ես երևի չգիտեմ ինչ պետք է ասել այս ժամանակ։ Ինչ եք ուզում, որ ես անեմ այս խնձորի հետ, որը իմ համար երևի կյանքում ստացած ամենաթանկ նվերներից մեկն է։ Ինչ անեմ, որ իմ սիրտն ու ձեր սիրտը ավելի հանգիստ լինի, որ այս խնձորը իմ մոտ է։